ինչպես կարծական քե քան խոսակցություններին ու վստահ եմ ինքներդ էլ լսել եք իր ասացները այդ օրվա վերաբերյալ եւ նաեւ նշում է որ դուք եւս իրեն հանդիպել եք այդտեղ այստեղից մի երկու մեկնաբանություն եմ ուզում առհասարակ այդ թեմայով խոսել որովհետեւ այն ինչ որ մենք արել ենք ռազմիդաշտում այդ գնահատականը տրվել է պաշտպանության բանակի համանատարության կողմից տեսել են իրականում պատերազմի մասնակցած մարդիկ եւ այն ստահոտ եւ սուտ տեղեկությունները որոնք մշտապես փորձում են տարածել իմ նկատմամբ եւ իմ կողմնակիցների նկատմամբ որևէ բանականություն ունեցող մարդ իհարկե այդ ստերին չի կարող հավատալ եկեք այս թեման հակենք եւ իսպանացիան չեք մեկնաբանում բայց դա չի կարող ավելի վատ ազդեցություն ունենալ այսինքն ի՞նչ մեկնաբանեմ դասալիքը իրանք են իրենց կյանքով իրենք փախել են ամեն ինչից իրենք պարտվել են մեր այս պատերազմը իրանց պատճառով մենք կորցել ենք մեր հայրենիքի արցախյան հատվածի 75%-ը ունենք 5000-ից ավել զոհեր 10000 վիրավորներ անհայտ կորածներ գերիններ խալխլված անվտանգային համակարգ խայտառակ իրավիճակ ես գիտեք ինչ արգիշտի քարամյանին ես երբ ինքը նշանակվեց ազգային անվտանգության ծառայության տնօրեն ինձ հարց ուղեցին ասին ինչպես եք գնահատում ասացի նրա նշանակումը ազգային անվտանգության սպառնալիք է ցավոք սրտի այդ կանխատեսումս իրականություն դարձավ բայց ես դրա մասին չէի խոսում որովհետև ռազմիդաշտում պատահաբար հանդիպել ենք արգիշտի հետ եւ ասել եմ բոլոր տարաձայնությունները բոլոր խոսքերը պետք է դնել մի կողմ եւ լծվել մի գործի պաշտպանել մեր հայրենիքը եթե նա խախտում է այդ պայմանավորվածությունը իր կամքով դա տղամարդուն վայել չէ եթե նա խախտում է այդ պայմանավորվածությունները եւ կատարում է ինչ որ պատվերներ ուրեմն դա առավել եւս սազական չէ տղամարդուն Արտուր Վանեցյանը հայրենիք զորախումբը ամբողջությամբ ներգրաված են եղել ռազմական գործողություններին թե պատերազմի երկրորդ օրվա սկսելուց հետո որոշ ժամանակով վերադարձել են Երևան եւ ավելի մեծ կազմով ենք մեկնել Արցախ եւ իրականացել պաշտպանություն մենք մարտնչել ենք ամենադժվար տեղերում ամենաթեժ տեղերում չենք խուսափել ու խնդրում եմ եկեք այս թեման փակենք եւ այլևս դրա մասին չխոսենք։ Պարոն Վանեցյան, եւս մեկ հարց, ի վերջո հանրային կարծիք է ձևավորվում, պարոն Քյարամյանը եւս մի դրվագ է պատմում Մարտադաշտից, ասում է, որ երբ թշնամին հարցակվում է Շուշիի ուղությամբ, հրամանատարական շտաբից կապվում են ձեզ հետ, այնուհետեւ ձեր զորախմբից ինչ-որ մեկը ասում է, որ մենք նոր ենք եկել եւ պատրաստ չենք մասնակցել մարտական գործողությունների։ Այս մասով ինչ կասեք։ Արդեն ինչ կար ասելու ասեցի։ Կա պաշտպանության բանակ, կա Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբ։ Խնդրում եմ բոլոր հարցերով դիմեք այդ ծառայություններին, այդ գերատեսչություններին, նրանք կտան այդ պատասխանները։ Ուղղակի ամփոփման համար, այս թեման փակելու համար ասեմ, որ Լևոն Մնացականյանը, գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանը, ում հանձնարարված էր Շուշիի պաշտպանության Շոշ գյուղի հատվածի պաշտպանությունը որտեղ մենք իրականացրել ենք մեր հերթապահությունը մասնակցել ենք մարտական գործողություններին այս թեմայով արդեն իսկ խոսել է մեր մասնակցության մասին խոսել է նաև ազգային անվտանգության ծառայության տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար ռազմական գործողությունների ընթացքում եղած Միքայել Համբարձումյանը եւ նա էլ ասել է իր ունեցած տեղեկությունները։ Եկեք այս թեման փակենք եւ այլևս այդ թեմայով չխոսենք։ Այսօրվա հանդիպման մասին ինչ կասեք, ինչպես Այս հանդիպումները հայրենիքի փրկության շարժման հանդիպումները կրելու են մշտական բնույթ, մենք իրականացնելու ենք մեր գործողությունները նախատեսված միջոցառումների պլանով, այսպես ասենք, եւ մենք պայքարելու ենք մինչեւ վերջ, մինչեւ չազատվենք այս իշխանություններից։ Մենք ունենք մեր հայտարարված օրակարգը եւ այդ օրակարգի շուրջ իրականացնելու ենք գործողություններ։ Պարոն Վանեցյան, ինչպես է գնահատում պարոն Վանեցյան Լորիում հանդիպումները։ Լորացիների հետ հանդիպումը ինչպես է գնահատում։ Շատ լավ եմ գնահատում, շատ ջերմանցավ, շատ լավ հարցեր հնչեցին։ Եղավ շատ լավ
կոնտակտ ժողովրդի եւ հայերենի փրկության շարժման ներկայացուցիչների միջև եւ կարծում եմ այս հանդիպումները պետք է լինեն ավելի հաճախ եւ ավելի լավ։ Պանվանեցյան, մամուլը գրում է, որ հանդիպել եք Նիկոլ Փաշինյանի հետ, համապատասխան։ Հերքել եմ, ես խնդրում եմ մամուլում գրված եւ հերքված, այն էլ հերքված։ Ես հոտվածը գրում են, հոտվածի մեջ ինձ զանգում հարցնում են, ես հերքում եմ, բայց վերնագիրը գրում են մի բան, բոլորը կարդում են վերնագիրը ու սկսում են խոսել դրա մասին։ Հորդ, հերքվել է այդ տեղեկատվությունը։ Պանվանեցյան, այդ դեպքում ինչու են նման տեղեկություններ հաճախ շրջանառվում, դուք ունեք այդ հարցի պատասխանը։ Որովհետև կա մի նպատակ՝ տեղեկատվական դաշտում փչացնել ամեն ինչ, շեղել իրական օրակարգից։ Նայեք ինչ է կատարվում։ Մենք ունենք պարտված բանակ, նորից եմ կրկնում, մեր հայրենիքի արցախյան հատվածի 75% կորուստ, ունենք անվտանգային համակարգի քանդում, մեր քաղաքացին չի կարողանում հանգիստ քնել, ունենք առաջիկայում սպասվող լրջագույն տնտեսական ճգնաժամ, ունենք շատ վատ հարաբերություններ արտաքին քաղաքականության ոլորտում մեր գրեթե բոլոր ռազմական դաշնակիցների հետ եւ մեր բոլոր արտաքին պարտներների հետ։ Դրա մասին ոչ մեկ չի խոսվում։ Խոսվում է ինչ որ շատ կներեք անհետ-հետ տեղեկությունների մասին։ Մի տեղեկություն բերում են օրակարգ ու լրագրողները սկսում են դրանք անընդհատ վերցնել որպես հիմք, հարցեր տալ մեզ եւ մենք սկսում ենք սախորը հերքել։ Ժողովուրդ, մենք հերքելով չպետք է զբաղվենք, անհեթեթությունները հերքման կարիք չունեն։